հանդիսավոր երթվում եմ։ Պատվով կրել ուսուցչի բարձր եւ վե կոչումը։ Իմ ամբողջ գիտելիքները, ողջ ներուժը եւ հոգու ջերմությունը ամբողջությամբ նվիրել մատաղ սերնդի կրթության եւ դաստիարակության գործին։ Երթվում եմ մեր հայրենիքի համար դաստիարակել բարեկիրթ հայրենասեր սեփական ուժերին վստահ քաղաքացիներ։ Երթվում եմ բարձր պահել հայ դպրոցի սուրբ անունը։ Երեխեք ջան, Զավեն Գրիգորիչը ձեր ցավը տանի։ Բարի գալուստ մեր դպրոց։ Լավ սովորեք, որ լավ մարդ դառնաք։ Բարի գալուստ դպրոց։ That's what I go to school for. Her boyfriend's just turning 19, but that doesn't bother me. He's back at college out of town. I find a reason to go around. Ses bana ver. Bak o vuralı la. Hala la, hala. Vayna firmasına kaset bunu meydanı hiç yanmıyor. Միրոպե, երեք բոլորս միասին ենք եղել, չէ՞։ Դրա առաջոն էլ ես դպրոցում եմ եղել ու մարդ չի եղել։ Չէ, երեխեք, մի վարկյան։ Հիմա ի՞նչ է ստացվում, ով արել։ Ամ, այսինքն ծաղիկ բերել։ Պետրոսյանին են։ Հերեցի փորանակնկալ արել, բայց Մենք էլ ենք ուզում բարձել թե ով արել։ Երեխեք, բացի կա, հեսա կիմանանք։ Բայց գնալով հետաքրքիր է դառնում, հա։ Է, լուս, ասա մենք էլ իմանանք, շուտ արա։ Երեխեք, ճտից ու Արսենից է։ Դե կարթա բայ։ Լուս ջան, դե բարձրացան կարթա, բոլորս էլ լսենք։ Ահա։ Երեխեք ջան, հուսով ենք անակնկալը ձեզ դուր եկավ ու հիշեցիք ձեր Արսենին ու ճտին։ Ճիշտ է, մենք հիմա հեռու ենք ձեզանից ու սեպտեմբերի 1-ը ձեզ հետ չենք, բայց ամեն վարկյան ձեզ հետ ենք մտքով ու սրտով։ Չեք պատկերացնի, թե ինչքան ենք կարոտել ձեզ։ Հիմա պատկերացնում ենք, թե ոնց է երեխեքով հավաքվել, ամեն մեկը իր տեղն է նստել, կատակում է, գրկում իրար երանի ձեզ։ Շատ կուզենայինք, որ հիմա հրաշքն էր ու մենք էլ նորից դպրոցում հայտնվենք ձեր կողքին ու մեր սիրելի դասղեկի մոտ։ Շատ, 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 շատ են կարոտել Պետրոսյանին։ Բոլորիդ գրկում ենք, բոլորիդ, մեկ առ մեկ։ Երեխեք ջան, շնորհավոր ձեր նոր ուսումնական տարին։ Միշտ միասին եղեք, իրար կողքի, իրար հետ։ Հավատացեք, դրանից լավ բան չկա աշխարհում։ Դե, բարի գալուստ դպրոց։ Մեզ էլ համբերություն ու միջ հանդիպում։ Սիրում ենք ձեզ շատ, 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 շատ։ Միշտ ձեզ հետ հոգով, սրտով, Արսեն ու Աշոտ։ Դե երեխաներ, հուսով եմ, որ լավ եք հանգստացել։ Մենք գնացել ենք Իսպանիա։ Ընկեր Պետրոսյան, մենք էլ գնացել ենք Հունաստան։ Իսկ մենք ամբողջ ընտանիքով գյուղ։ Ես ասեմ ընկեր Պետրոսյան։ Ես էլ ասեմ ընկեր Պետրոսյան։ Լավ, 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 երեխաներ, հետո կպատմեք, լավ, ով որտեղ է հանգստացել։ Ես ուզում եմ ձեզ շնորհավորել նոր ուսումնական տարվա կապակցությամբ։ Հուսով եմ, որ դուք լավ բալիկներ եք լինելու ու լավ եք սովորելու, չէ՞։ Այո։
զանգացնել մեր նորը Շուշուհու հետ։ Ընկեր։ Երեխաներ, ինչպես ենք դիմավորում ընկեր Կարապետյանին։ Դե։ Միասին։ Ապրեք, դե ես ձեզ մեդակ եմ թողնում։ Ես ինչի՞ չես գնում դպրոց։ Չեմ ասում։ Բայց ինչու՞ ախր դու շատ ես սիրում դպրոցը։ Ես առանց մամայի դպրոց չեմ գնա։ Մերի ջան, բայց դու լավ գիտես, մաման գնացել է Մոսկվա։ Տատիկը իրան լավ չի ասում, գնացել է որ խնամի տատիկին։ Բայց ես ուզում եմ որ մաման ինձ դպրոց բերի։ Ինչի՞ դու քեզ լավ չես զգում իմ հետ։ Պապ, ես քեզ շատ եմ սիրում։ Ուղղակի ուզում եմ, որ մաման ինձ դպրոց բերի։ Բալես, հենց մաման կա, մաման քեզ կբերի։ Լավ։ Լավ։ Դե գնա, առանց այդ էլ ուշացել ես։ Գնա։ Պապ, դու չես գնա, չէ՞։ Ուզում ես մնամ։ Հա, պապ, շատ եմ ուզում։ Ուրեմն կսպասեմ քեզ։ Դե գնա, բան։ Չկա դպրոց չի եկել։ Ճիշտ է։ Մարեմը դպրոցից դուրս է եկել։ Չէ, դուրս չի եկել, ուղղակի այսօր դասի չի եկել, չգիտեմ ինչու։ Բայց ես Արամից կճշտեմ ու քեզ կասեմ, լավ։ Լավ։ Իսկ ինչու ես տխուր։ Ընկեր Պետրոսյան, դուք էլ մեզ դաս չեք տալու։ Չէ, իհարկե տալու եմ, ուղղակի ձեր դասխեքը չեմ լինելու, ձեր դասխեքը հիմա ընկեր Կարապետյանն է։ Իսկ ինչու ախր անցել տարի դուք եք։ Արման ջան, անցյալ տարի դու գիտես, ես փոխարինում էի։ Ուղղակի ես իմ դասղեկական դասարանն եմ, գիտես, չէ՞։ Ըհը, Լևոնը ձեր դասարանից է, չէ՞։ Ըհը։ Բայց ես իհարկե ձեզ հետագայում կդասավանդեմ հայոց լեզու գրականություն, այնպես որ մենք կհանդիպենք։ Լավ։ Դե լավ, դե վազ դասարան։ Ընկեր Պետրոսյան, այսօր Արսենն ու Ճուտը մեզ մեծ անակնկալ են մատուցել։ Շատ, շատ լավ բան են մտածել։ Ես էլ մտածի երևի ինչ-որ մեկն է գիշեր եկել ու այստեղ զարդարել։ Ձեզ էլ են ծաղիկներ ու բացիկ ուղարկել։ Մեր շատ-շատ-շատ սիրելի ընկեր Պետրոսյան, աննկարագրելի է այն, ինչ հիմա մենք այս պահին զգում ենք։ Հիմա, երբ դուք կարդում եք այս տողերը, մենք մտովի պատկերացնում ենք մեզ դպրոցում։ Մեր նստարանին նստած ու պատկերացնում ենք այն աչքերը, որ այդքան հարազատ ու սիրելի է մեզ։
Ինչպես դուք եք սիրում մեր բանաստեղծների տողերով խոսելու մեջբերումներ անել, այնպես էլ մենք, ես ու Ջուտը, կասենք Համո Սահյանի տողերով. Երեխեք, բանաստեղծությունը գրել ենք արդեն։ Այո, լավ։ Քոշորտունքները Հայաստանոտ են, Հայաստանոտ են քոշուշուկները, քոշպիտներն ու արտասուկները Հայաստանոտ են։ Հայաստան հյուսող քո այդ ձեռքերը քո արդեն գրված ու դեռ չգրված։ Բոլոր երկերը Հայաստանոտ են, Հայաստանոտ են քո ապրած կյանքի բոլոր էջերն ու ելևէջները։ Քո տանջանքներն ու երազանքները Հայաստանոտ են, և դու այնքանն ես հայ ու Հայաստան, որ մինչև անգամ Հայաստանից դուրս քո անցած բոլոր ճանապարհները Հայաստանոտ են։ Սիրում ենք ձեզ շատ, ամուր գրկում ենք մեր շատ սիրելի դասղեկին ու մեկ անգամ եւ շնորհավորում ենք նոր ուսումնական տարվա առիթով։ Լավ չի տարինդացնելով սկսել երեխեք։ Մենք էլ էինք շատ ուզվել։ Դե լավն ենք էլ ինքեր Պետրոսյան, ասեք, որ մենք շատ լավն ենք։ Հա, Արտակ ջան, իսկապես որ շատ լավն եք։ Ու գիտեք այն, որ այսօր Արսենն ու Աշոտը Անգլիայում են, բայց մեզ չեն մոռացել ու մեզ համար նման անակնկալ են արել, դա արդեն խոսում է այն մասին, որ մենք ձեզ հետ միասին կարողացել ենք ջերմություն ու ամուր ընկերություն ստեղծել, որը երևի թե ամենակարևորն է կյանքում։ Պահեք այդ զգացողությունները, երեխեք, չկորցնեք։